Մեր երկրին անհրաժեշտ է երաշխավորած խաղաղություն, որ պատերազմի դռները մեր ժողովուրդը փակի։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Ինքը 10,000 վոլտա չէ։ Ու որ գյուղն էր սա։ Այգավան։ Այգավան։ Բայց չեք դիմել էլեկտրոցանց, բան ասել եք։ Ինչ են ասել։ Կգանք, այս մի տարի է գալիս են։ Հո, իսի վտանգավոր է։ Հենց քամի անում ճոճորվում է, չէ՞։ Օ, իսի ամեն պայ կարող է անգնի։ Ինքը էլ 10,000 վոլտ է։ Օ, ստենայ։ Էսի բայց ոնց որ ինադու վառել են։ Շուտ, շուտվա բան է էլի, բայց։ Հա, բայց դե վտանգավոր էլի, հանկարծ քամիները եղավ, անձրևներն եղավ, ասում է, էս լարը կախվում է, սա ինքը վտանգավոր է հաստատ։ Պետք է խնդրանքով դիմենք էլի հեցին։ Օ, բայց էսի հեցի գործան, թե բարձրավոլտ, այդի պետք է ճշտենք։ Ա, լուստեն այսի վտանգավոր է։ Ինքն էլ 110,000 վոլտ, թե 10,000 վոլտ։ Սենց մի հատ թեթև քամի լինի։ Էսի պիտի խնդրենք շուտ փոխեն էսի, թե չէ վտանգավոր է։ Հես աստեղ մարդիկ բերում են, ոչխար են արածացնում, խոշոր եղջերավոր անասուններ, ամեն պահի վտանգը կա, որ էս 110 110,000 թե 10,000 վոլտ հոսանքը, էլեկտրասյունը ամեն պահի կարող է տապալվի։ Ինչքան է դեպքեր եղել, որ անասուններու ոչխարներ հոսանքը հարվել են։ Էսի որ փոխվի էլի, էս վտանգավոր էլեկտրասյուն էլի, փտած է, կախված է։ Կանեն, կանեն, չէ, լավ սկսել է աշխատել հեցը։ 1000 տարի է սենց է։ 1000 տարի է սենց է, չէ։ Հիշում եմ սենց է։ Էս էլ, էն էլ։ Դե էսի ավելի վտանգավոր է, նայ։ Դե հա, մի հատ քամի լինելուց ինքը ճոճորվում է, չէ։ Ճոճորվում է, ինքը, էս սրանք։ Դաժե մի երկու անգամ էլ պաժառ ա եղել։ Հոսանքը խփե, չէ։ Հա։ Հիմա կարող է մի թեթև քամի լինի, գառները տակով անցնեն։ Ես էլ զարմացա, ասես ո՞վ է լքա։ Ապրիլի 19-ն է։ Գտնվում ենք Արարատի մարզի Վեդի խոշորացված համայնքի Այգավան բնակավայրում։ Հիմա այստեղ եկել ենք մոտ 200-ից ավելի բնակիչների խնդրանքով, ովքեր դիմում են խնդրանքով Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության ժամանակավոր կառավարիչ Ռոմանոս Պետրոսյանին, որպեսզի այս էլեկտրասյունը, որ ամբողջությամբ գտնվում է ոչ բարվոք վթարային վիճակում, էս 10,000 վոլտ էր, թե 110, որի վրայով անցնում է 10,000 վոլտ, խնդրում են, որպեսզի այս վտանգավոր էլեկտրասյունը, որ մի թեթև քամի է լինում, ուր որ է պետք է տապալվի, իսկ այս հատվածում նաև տեսնում եք բնակիչները ոչ միայն ոչխարներ են արածացնում, այլ նաև խոշոր եղջերավոր անասուններ, նույնիսկ եղել են դեպքեր, որ երեխաները գալիս են այստեղ, այս բաց տարածքում ֆուտբոլ են խաղում, թեպետ Այգավան գյուղում նոր տեսա շատ լավ ֆուտբոլի դաշտ կա, համեմատած ուրիշ գյուղերի, բայց է երեխա է, ուզում է այստեղ է խաղում եւ կա լուրջ վտանգ, որ ամեն պահի մի թեթև քամի եթե լինի, այս էլեկտրասյունը կտապալվի։ Բնակիչները խնդրում են ՀԵՑ-ին, որպեսզի այս էլեկտրասյունը փոխվի նորը, ավելի ամուր, ավելի որակով։ Հիմա տեսնում եք, ահա հեսա էլեկտրասյունը, փայտե հատվածը ամբողջությամբ երևի միտումնավոր են այրել, որովհետև իրան սա չէր կպնի։ Համենայն դեպս խնդրանք ՀԵՑ-ի ղեկավարությանը, որպեսզի սա նույնպես փոխվի, հաստատ կդառնա ավելի անվտանգ, ավելի ապահով։ Էս ինչքան վաղ տա էսի կա։ Սովետի վաղտանից չի։ Հա ինչ 10 տարուց ավել։ Վտանգավոր էլի են, գառները գնում են ընդե, Աստված չանի, քամին կարող է տա 10,000 վոլտ է։ Հա, այս բնակչության էլ է վնաս։ Քամի խփեց, սաղ վնասվելու է։ Հա, բալիս, բալիս սաղ։ Հիմի գոնե փոխեն էլի։ Ու բացի այդ էլ վառել են, այ։ Հա, դա միտումնավոր վառած է, անշնորհք են էլի։ Այսինքն որտեղ սաղ վառած է։ Հա։ Հիմի դրա համար էլ խնդրանք, որպեսզի այս էլեկտրասյունը քանի չի տապալվել ու քանի դժբախտ դեպքեր չեն եղել, խնդրանք, որպեսզի սա հանվի, նորը դրվի։ Վտանգավոր է, չէ՞։ Հա, բա։ Քամի էլ նման ինքը ճոճորվում է, չէ՞։ Ճոճ է տալիս ինքը։ Հա։ Ինքը ճոճ է տալիս, տաղում է։ Ուր վրա քեզ թվում է սա կընկնի։ Հա, իրան պահող բան չկա, իրա տակի են հենասունի, իրան պահելու բան չունի։ Ինքը նա ուժը քամուց ինքը կարող տապալվի։ Ու տապալվելուց էլ ահագին վնասներ։ Էս էլ, էն էլ, էն էլ է։ Դաժե ասում եմ մեկ-մեկ երեխեքը գալիս են, Դե ճիշտ է, այգավանը ֆուտբոլի դաշտում մեկ-մեկ գալիս են գնդակ-մնդակ են տշում, բայց երեխա գալիս է աստեղ խաղում է, վտանգավոր չի։ Հա, բա ինչ է, վտանգավոր է։ Ինքը հենց ինքը տեղով վտանգ է ներկայացնում իրանից։ Կփոխեն էլի հաստատ։ Կանեն կարևորը։ Էսի բայց միտումնավոր են վառել։ Դե հա, թե չէ։ Բայց եղել է դեպք, չէ՞ որ լարից կպել է։ Կպել է, հա։ Բայց էսի վառած է ինքը, նայ։ Էսի միտումնավոր վառել են։ Բայց դե խի են վառել, ինչի համար։ Ես կարող ասի չոր այլ կրակ են տվել, Հա։ վառվել այս։ Հա։ Դե իրավունք չունեն վառեն, էսի։ Դե կամ ճիշտ ասում, կամ միտումնավոր չէ, ուղղակի խոտը վառել են։ Դե հա, բնական է, կարող են այդպես ծառացնել, բայց իրանք չեն հասկանում, որ խոսքիսի վտանգ է։ Վտանգավոր է, ինչի համար անեն։ Բա այն ամեն պայն այ կարող է տապալվի։ Ու պրովոդներն էլ նայեք, Կցոններով է։ Պետք է պրովոդներն էլ փոխվի, էլի, չէ՞։ Այս թաղը, որ թեթև քամուց, այս թաղը հոսանքով զրկվում է։ Մեր վերևն է, մեր թաղը վերևն է, Պոեզի գծից վերևն է։ Մեր թաղը չի հոսանքը զրկվում, բայց էսի հոսանքը զրկվում է այս թաղը։ Դա համար Այգավան, չէ, այգավան։